Աթաբեկ Գնկոյան, Ճպուռն ու մրջյունը։ Թռի վռի մի ճպուռ, որ ժամառը շուռումուռ, երգեց ճռաց ճռճռաց, մի լհն ձմեռը, փռեց իրա թևերը, բաց էր գորգը սպիտակ, դաշտերն առավ ձյունի տակ, անցան պայծառ օրերը, էլ ո՞րն ասեմ, էլ որը, երբ ամեն մի թփի տակ, թե սենգան կա, թե օթյակ։ Եկան օրեր ցրտաշունչ, ճպուռն ընկավ լուռ ու մունջ, սովից քաղցած փորին էլ ինչ երգ, ցուրտը տարավ ոտք ու ձեռք։ Զնգռ զնգռ դողալով, ծանր ծանր սողալով, էլ նա մրջյունին ասում էր. «Գլխիդ մատաղ սանամեր, մի ճար արա, շունչ քաշեմ, ցրտից սովից չմեռնեմ»։ Կերակրի, տաքացրու, մինչև գարուն ապրեցրու։ Ջան, ի՞նչն ես, ի՞նչ կաբարես, սանիկս, էլ զարմանում եմ, ջանիկս, չաշխատեցիր ամառը, ասա, ի՞նչն էր պատճառը։ Էդպես բանի սանամեր, էլ ո՞վ ուներ ժամանակ։ Էն խոտերում բուրավետ երգում էինք մերոնց հետ։ Ուրեմն դու, այո, ես, ողջ ամառը դեն ու դես երգում էինք մշտապես։ Այժմ երգում է շատ բարի, այժմ էլ վեր վերի, քամին ծափ տա, դու պարի։